Սալիկներին նոր, բազմազան և ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Թողարկման այս հատվածում ինձ է միացել իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը, միասին քննարկել են օրվա կարևոր զարգացումները կրկին ողջույն Ժիրայր։ Թերևս ամենաքննարկվող և կարևոր զարգացումը և ուշագրավը ԱԾ-ի անսպասելի բացահայտումն էր թմրանյութերի էլի խոշոր խմբականակի բացահայտման մասին, խոսքը Ժիրայր 1 տոննա խմբականակի մասին է, սա բավական ուշագրավ էր եւ անսպասելի իտալական բացահայտման ֆոնին Էկվադորից Հայաստան տեղափոխվող մոտավորապես 3 տոննա այս անգամ հա թմրանյութերի թմրա այսպես ասած դիվերսիա ինչպես անվանում են եւ այս թեմային փորձենք առանձնանալ ընդհանրապես ինչ կարծիքներ կան սա ինչ վտանգներ ու ռիսկեր պարունակող գործընթաց է նախ նշեմ որ Բաուկանին իհարկե տեղեկությունը ոչ սովորական է մեզ համար ընդհուպ կան մարդիկ որոնք շոկային են որակում այս տեղեկությունը եւ սրանց զուգահեռ կարող ենք հիշել օրինակ վերջերս ազգային ժողովի լսումների ժամանակ երբ հայտարարվեց որ թմրաշրջանառությունը եւ այլն Հայաստանում Բաուկանին աճել է 100% կազմում ես այնուհետեւ օրերս զրույց եմ ունեցել մասնագետների հետ տվյալ թեմայով հիմնականում պայմանավորող գործոններ ազդող գործոններ եւ այլն ասացին որ առողջապահության նախարարությունը ռազմավարություն է մշակել թմրանյութերի օգտագործման դրանց տարածման դեմ պայքարի եւ այլն իսկ այս դեպքերով ես այսօր զրուցում էի փաստաբան Նորայր Նորիկյանի հետ փաստաբանը նախ նշեց որ բնականաբար հարցը պետք է դիտարկել ազգային անվտանգության տիրույթում նշեց ասաց ամենավատը նաև ամենավատերից մեկ այն է, որ այդ թմրանյութը, եթե օրինակ Հայաստանն է դիտարկվում որպես նաև տարածման երկիր, մենք չգիտենք դա մնալու է Հայաստանում, թե Հայաստանից դուրս է գալու այդ թմրանյութը, նա նշեց, որ սա խոսում է պետական համապատասխան կառույցների մեղմ ասած վատ աշխատանքի մասին, որովհետև նման խմբականակով թմրանյութի ներմուծումը երկիր խաղուպար չէ, հա, այսպես ասած, եւ նման գումարներին վերաբերող մեկի դեպքում 800 միլիոն եվրո, մյուսի դեպքում 200 միլիոն եվրո։ Բայց փաստացի ԱԾ-ն կարծես թե այն սահմանին էլ այս գործը կասեցրել է համենդեպս հայտարարությունը այդ մասին էր խնդիրը տեսնում էր նրանում զրուցակիցս ինչպես են հատում նման խմբականակները Հայաստանի Հանրապետության սահմանը նա ասում էր որ եթե օրինակ իշխանության եւ համապատասխան մարմինների մոտ կա իսկապես կամք կանխարգելելու բացահայտելու եւ այլն պետք է գնալ միջև վերջ եւ հանրությանը մանրամասն տեղեկություններ տրամադրել արդյոք այդ թմրանյութի հասցեատերը իրական հասցեատերը կամ հասարակները ովքեր են արդյոք սպառվելու էր Հայաստանում բայց ընդհանրապես Ժիրայր կարծիքներ կան որ դրա սպառման վերջնակետը Հայաստանը չէ լինել որտեվ այնքան խմբականակը մեծ է հա չափաբաժինը մեծ է որ Հայաստանը կարող է լինել պարզապես խաչմերուկ այսպես ասած տարածման եւ դա եւս ահռելի վտանգ է իր մեջ պարունակում որ Հայաստանը կարող է նման քրեորեն պատժելի անել ծանր հանցագործության համար հանդիսանա որպես տարածման երկիր բայց այնուամենայնիվ քանի որ մենք ԱԱԾ-ի հաղորդակցությունից էլ տեղեկանում ենք, որ այստեղ այդ 250 միլիոնանոց խմբականակի դեպքում տեղական ընկերության մասին է կարծես խոսքը։ Մրգերի առևտրով զբաղվող ընկերության մասին է խոսքը, մրգերի ներմուծմամբ զբաղվող ընկերության մասին։ Իդեպ Ժիրայր, ես այստեղ կարդում եմ Բանան, Պանամա, դեժավյու, չես։ Այո, բնականաբար առաջին ասոցիացիաները գնում են նախկին Պաշտոնյանի Հրանտ Պողոսյանի ուղղությամբ, Բանանի հայտնի գործով զբաղվող, որը այս պահին Ռուսաստանի Դաշնությունում է, այո, խուսափում է Հայաստանում արդարադատության իրականացման մասը լինել, բայց դա պետք է սպասենք իհարկե քննական հետախուզական աշխատանքների, որպեսզի վերջնականում իմանանք, բայց այստեղ հասկանալ նոր գիծը, նոր խաղը թե ավանդական այո, իրական սովորաբար նման մեծ գումարներով ու նման ծանր հանցագործություն կամ դրա մեջ ներգրաված մարդիկ կամ պատվիրատուները բնականաբար իրենց դեմքով չեն իրականացնում այս ամբողջ շղթաները, ամբողջ process-ները, հա։ Դրա համար շատ կարևոր է գտնել հենց իրական հասցեատերերին ու այո, ղեր կարևոր է պարզելու համար, թե արդյոք դա սպառվելու է Հայաստանում, թե Հայաստանը դիտարկվել է որպես տարածման երկիր։ Երկու դեպքում էլ միևնույնը վնասները շատ ահռելի են։ Իհարկե, շատ ահռելի
կարելի են, սա հենց ուղիղ կապված է մեր ազգային անվտանգության հետ ու կային դիտարկումներ, իհարկե որոշակի զուգորդումներ էին փորձում անցկացնել նույն Ռուսաստանի հետ, մասնավորապես նշում էին, որ նման ծավալի եւ այլն խմբականակներ նախատեսված կարող են լինել հենց Ռուսաստանում իրացնելու համար ու նման բաներ, բայց իհարկե կարող են կանխատեսումներ անել, բայց պետք է սպասել ի վերջո հասկանանք իրավապահ-մարմինները վերջնարդյունքում ինչ են հանգելու ու այստեղ շատ կարևոր է նաև վերջնարդյունքի նկատմամբ հավատը, որքանով արժանահավատ կլինի այն տեղեկությունը, որ համապատասխան մարմինները կհաղորդեն։ Իդեպ Ժիրայր մի հարցադրում է հնչում ԱԱՀ-ի այսօրվա այս բացահայտման ֆոնին, թե արդյոք ԱԱՀ-ն այս խոշոր եւ վտանգավոր դեպքի մասին հանրությանը կտեղեկացներ, եթե օրինակ չլիներ նախորդին իտալական այս բացահայտումը։ Դե այստեղ սա ողջամիտ կասկած է, որտեվ դեպքը ԱԱՀ-ի ասած տեղի ունեցել մայիսի 13-ին, չէ՞, իտալականը եղել է նախորդ օրը եւ անմիջապես դրանից հետո է ԱԱՀ-ն տեղեկատվություն դրա մասին տրամադրում, հետեւաբար առաջանում է կասկած, ինչու չեն ասել ավելի վաղ, հա, բայց ինչևէ հուսանք որ մյուս կողմից էլ քնության որոշակի ընդհանցակար գոյություն ունի, ամենը դեպս չընկնենք այսպես ասած կանխատեսումների կամ վարկածների հետևից։ Ժիրայր, շնորհակալ եմ քննարկելու այս կարևոր եւ իսկապես մեր պետության համար շատ էական վտանգ ու ռիսկեր պարունակող թեման։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, ինձ ձեր միացել իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը, միասին քննարկեցինք այսօրվա կարևոր զարգացումը։